Փոխգնդապետ Գարեգին Մուրադյանն իր ստորաբաժանման հետ Արցախյան վերջին պատերազմում հաջողությամբ կատարել է բազմաթիվ մարտական խնդիրներ եւ լուրջ վնասներ է պատճառել Թշնամուն։ Նա նաեւ մեր բանակի այն սպաներից է, որը փայլում է մասնագիտական ոլորտում ունեցած իր նվաճումներով։ Ձայնային ազդանշանից սուր դրոշակագրի հրամանից հետո զորադաշտում մեկնարկում են կրակային պատրաստության պարապմունքները։ Դասաժամին հետևում ու զինծառայողներին ուղղորդում է զորամասի հրամանատարի տեղակալ փոխգնդապետ Գարեգին Մուրադյանը։ Երազել եմ դառնում զինվորական եւ համոզ ես կրել ինձ համար երազան քաղել։ Հայդուկ շատախեցի մեծ մանուկի ծորն ու ազատամարտին մասնակցած սպայի որդին գերազանցությամբ ավարտել է Մոսկվայի բարձրագույն ռազմական հրամանատարական ուսումնարանն ու Չինաստանի ցամաքային զորքերի Նանկինի ակադեմիայի դասընթացները։ Գարեգինը ռազմական կրթություն է ստացել նաև Հունաստանում, ոսկե մեդալով է ավարտել ուսումը Ռուսաստանի համազորային ակադեմիայում։ Ամեն օր, եթե ուզում ես խաղաղություն, պետք է պատրաստես պատերազմի։ Պատերազմը որ սկսել էր, տարեկից մեկ ասեց, ու ինժեներական աշխատանք ենք անում, շատ մեծ մասշտաբի աշխատանք արեցինք այդ տարի։ Ասեց, ի՞նչ գիտեր հրամանատար, որ կռվի սկսելու։ Ասեց, զինվորական ամեն օր պետք է պատրաստվի պատերազմի։ Այս կարգախոսով առաջնորդվող փոխգնդապետը հոկտեմբերին շտապել ու ենթակա ստորաբաժանման հետ ընթացքից ներգրավել է Արցախում վերսկսված մարտական գործողություններին։ Որտեղ որ հասել ենք, մտանք, դեմներս մի հատ Ուրալ կար, Ուրալին խփեցին։ Հրետանին խփեց հակառակորդի, Ուրալը ոչնչացավ։ Հրետանու հրետակոծման տակ, հրետանու հարվածների տակ մտել ենք մարտի մեջ, այսինքն գնացել ենք զբաղացրել ենք պաշտպանություն։ Հետագա օրերին Թշնամին մեկ անգամ չէ, որ փորձեց գերակա ուժերով ճերթել տղաների պաշտպանությունը, ամեն անգամ սակայն բախվելով զբաղացած դիրքերից ոչ մի քայլ հետ չնահանջող զինվորների կատաղի դիմադրությանը։ Չեն կարող առաջ գան։ Սպասում են, որ մենք պետք է հետ քաշվենք, հետ չքաշվեցինք ու վերջին ոնց որ համազարկը, որ անդադար համազարկով խփում էին մեզ, վերջին համազարկը կամ իրանց սխալ կարիք ժողովկայից կամ առաջ չեն գալ դրա համար իրանց վրա գնաց։ Դրանից հետո էլ առաջ չեկան։ Հաջորդ օրը ծանր զրատեխնիկայի եւ անօթեջուների կիրառմամբ հակառակորդ դանցել է կատաղի գրոհի։ Շրջափակման մեջ ենք անք, ոչ մի զինվոր, ոչ մի վարկյան, ոչ մի մետր հետ չի գնացել։ Քանի որ մենք միշտ վերջ այդ հողի վրա երթում ենք, թե որ պետք է պահենք այդ հողը։ Փորձելով ոգևորել ու խրախուսել իր կողքին մարտի բռնված զինվորներին, Գարեգինը հենց կրակայարդերի ու հրետակոծության տակ հայնասիրական երգ է երգել։ Երգ երգեցինք իրար հետ, հենց հրետակոծման ժամանակով կամավոր է գնում, չգիտեմ, այդտեղ խոսքերի կարիք չկար, իրոք խոսքեր մարդ, եթե հայրենասեր, եթե հասկանում է, գիտակցում է, ինչ է։
Ուրոք, ինքը իմ երեխեն է, չգիտեմ, երևի ոչ բոլորը դա կհասկանան կամ գիտակցեն, իմ երեխեքն են։ Ու այդ պահին հայրենիքն էր իմ համար ամենակարևորը, բայց մի կարևոր բան էլ կար, ավելի լավ է, ես ասում եմ, ես չլինեմ հիմա, իմ բոլոր զոհված տղեկը ոչ լինեն։ Ճիշտ է, դա իմ ծնողների համար, իմ ընտանիքի համար, իմ կնոջ համար դա մեծ կորուստ կլինի, բայց չգիտեմ, իմ համար ավելի մեծ նշանակություն ունի իրենց կյանքը, քան իմը։ Այսօր էլ արտերկրի ռազմական տարբեր բուհերը երազանցությամբ ավարտած սպան շարունակում է իր գիտելիքներն ու արդեն պատերազմի դաշտում ձեռք բերած փորձառությունը փոխանցել ենթականեին ու ներդնել մարտական պատրաստության բարձրացման գործին։ Ասում է, ինչպես առաջ, այնպես էլ հիմա իր գերագույն խնդիրը եղել եւ մնում է անփոփոխ։ Թիվ 1 խնդիրը հայրենիքի պաշտպանությունն է, միշտ մնում։ Հայրենիքի ձվը ոչ մի բան չկա։ Առաջինը հայրենիքն է։